այն ինչ Երևանում է կատարվում շինարարությամբ, ինքը լավ տեղ չի տանելու, որովհետև այդ մասնավոր հատվածը կենտրոնացել է Երևանում։ Եվ այդ տեմպերով շինարարությունը ուղղակի ինքը ոնց որ դատարկի նաև շրջանները։ Պետության գործառույթը պետք է լինի հետևյալը՝ տարածքների համաչափ զարգացում։ Դա այսօր չի արվում ընդհանրապես։ Նույնիսկ այն ծրագրերը 16 միլիոնով ինքը համաչափ չի այն ամեն ինչին, ինչ կատարվում է Երևանում։ Ուղղակի համաչափ չի։ Իմ ժամանակ շինարարությունը մեծ էր, բայց շինարարությունը արվում էր Սպիտակում, Գյումրիում, շատ ավելի տարածված էր։ Եվ նոր ճանապարհների շինարարությունը, նոր ճանապարհներ էին կառուցում մարզերը իրար կապելու համար։ Օրինակ, Վայոց Ձոր, Սյունիք, Սելիմի ճանապարհով կապեցինք Գեգարքունիքի հետ։ Եվ փորձել ենք այդ զուգահեռ, օրինակ, Դիլիջան Վանաձոր ճանապարհը շատ վատ վիճակում էր, այն ժամանակ կառուցեցինք, որ ամեն ինչը սենց այն բանի ֆիլմի պես через Երևան չլինի, էլի ամեն ինչը սենց Երևանի միջոցով չլինի։ Սա էր նպատակը։ Հիմա այո, ես համարում եմ, որ պետք է լուրջ վերանայվի այդ ամեն ինչ։ Չի կարելի եւ անվտանգության տեսանկյունից սխալ է, որ Հայաստանը դառնա քաղաք երկիր։ Վստահ եղեք, որ ճիշտ հակառակն ենք անելու, փորձելու ենք Երևանից ավելի դեպի դուրս պետական արտոնություններով կամ ուղղակի մասնակցությամբ այդ հարցը կարգավորել։